Մինչև մեր քննարկումներին անցնելը, իհարկե մեզ այսօր բոլորիս հուզում է, թե ինչ է կատարվում Հայաստանի սահմաններին Ադրբեջանի հետ. Պետք է անպայման շեշտենք, որ չնայած այն դժվարություններին, որ այսօր աշխարհը ապրում է կորոնավիրուսի հետ, ոչ միայն Հայաստանը, ոչ միայն Ադրբեջանը, ողջ աշխարհը, ադրբեջանական կողմը որոշեց քայլեր անել, որոնք որևէ տրամաբանության չեն ենթարկվում։ Չնայած հայկական կողմը եղել է պատասխանող կողմը, սակայն եղել է նաև թելադրող, այն իմաստով, որ հայկական ռազմական մեքենան, մեր բանակը ցույց է տվել, որ պատրաստ է և կպաշտպանի մեր սահմանները։ Մեր բոլորի մտքերը և աղոթքները մեր մարդիկների հետ են և նրանց ընտանիքները, որոնք իրենց կյանքն են կորցրել։ Շատ էական եմ համարում, որ նմանատիպ հանդիպան ընթացքում խոսենք, նախ ուզում եմ լսել ձեզնից, ձեր այսօրվա վիճակի մասին, ձեր խնդիրների, ձեր ծրագրերի, ինչպես եք տեսնում ապագան։ Նշեք, որ COVID-ը սկսվեց մոնցոր low season-ից հետո։ Զբոսաշրջային գործակալների համար հոկտեմբերից մինչև մարտը, ու հոկտեմբերը հենա full է, բայց նոյեմբերից մինչև մարտը շատ ծանր ամիսներ են։ Իրենք մոնցոր արդեն առանց շահույթ ունենալով, առանց եկամուտ ունենալով պահում են աշխատակազմին, և նա ստացվեց, որ COVID-ը վրա հասավ այդ սեզոնից հետո, որը էլ ավելի ծանր դարավ զբոսաշրջային գործակալների համար։ Հիմա խնդիրը շատ ծանր է ու ամենակարևորը, որ ոլորտ ունի իր յուրահատկությունը։ Եթե այսօր զբոսաշրջային գործակալները փակվեն, եթե մարդիկ գնացին այլ ընտրանքային գործունեությամբ զբաղվելու, մարդիկ երբեք չեն վերադառնալ։ Իսկ եթե այսօր մեր գրասենյակները փակվեն, 2025-ին էլ զբոսաշրջիկ չեն ունենա, որտեղ այսօրվա փաթեթները, որ իրանք աշխատում են, փորձում են իրենց պարտնյորներին պահել չփորձնել, դա արդեն 2022-2023 թվականի համար է։ Մեր այս ստեղ ամենակարևոր հարցը ձեզ այս խորհուրդ տանանք, մեր ցուցած անռեալիստ մտքերը արտահայտել։ Վստահ ենք, որ օգոստոսից սկսենք աշխատելը, սա մեր պլանները կառուցված քանդվեց։ Ու աշխատողներին այդքան պահելու համար մենք էլ ռեսուրս չունենք երկար պահել։ Իմ մենք ենք փաստի առաջ կանգնած։ Այդքան ջանք ենք տարել, մարդկանց ուսում ենք տվել, սովորացել ենք, ներդրում ենք իրենց մեջ, իրենցից ազատվում ենք։ Ուզած չլինի, դեռ չեն կարողանում պահել։ Մանեն գալի ճանապարհներ ինչ-որ մի ձև կարողանանք պահենք, այդ պահելու ուժի վրա պլանավորենք մեր ապագայի գործունեությունը։ Ես ձեզ հետ համաձայն եմ, որ հիմա 1-2 տարի հետո սկսեց վերականգնումը, դուք նույն խնդիրն եք ունենալու, աշխատակից չեք ունենալու, ու ձեր աշխատակիցը կարող գնա Ռուսաստան, Ֆրանսիա, գլենդել, կամ ձեր աշխատակիցը ուրիշ տեղ աշխատանք է գտնել, ուրեմն նորից զրոյից պետք է մարդկանց կրթեք, բերեք, և ձեր վերականգնումը սեկտորի համար շատ ավելի դանդաղ է լինելու, քան ստեղ ինքը կլիներ, եթե կարողանայիք աշխատուժը պահեի։ Դա բոլորին ա վերաբերում, ձերը առանձնապես ձեր սեկտորը։ Ես համաձայն եմ, որ պետք ունենք ձեզ պահելու, պաշտպանելու։ Ես ուզում շնորհակալություն հայտնել ձեր ուշադրության համար ու ժամանակի, որ այս կարևոր ոլորտին այսօր հյուրընկալել եք, և իհարկե խոսեցինք հիմնականում, որ զբոսաշրջությունը շատ դժվար վիճակում է մտնվում և վերականգնվելու է շատ հետո, բայց վերականգնումը ինքը փուլային է լինելու, և երբ որ խոսում են 2023-2024 թվականի մասին, խոսքը գնում է նույն ծավալները, որը եղել է 19 թվականին, որովհետև կան մի քանի վիճակագրական հստակ վերլուծություններ, որ հաջորդ տարի լինելու է մոտ 30-35%, մյուս տարի հետո 60%, հետո նոր 23 թվականին հնարավոր է 19 թվականի շրջանառությունը վերականգնվի։ Անկեղծ մենք հույս ունենք, որ ուշ թե շուտ սահմանները բացվելու են, հավերժ փակ չեն մնալու, ինքնաթիռները սկսելու են թռնել, և զբոսաշրջիկները սկսելու են կրկին այցելել մեր երկիր, որովհետև այդ գործը մենք կարող ենք անել, և այդ մասով լիահույս ենք, որ դուք կօգտագործեք ձեր հեղինակությունը, նաև միջազգային կապերը, ինչպես IT ոլորտում Հայաստանը փորձում եք ճանաչելի դարձնել, նույնպես որպես զբոսաշրջային ուղղություն փորձեք Հայաստանը
ելավելի ճանաչելի դարձնել։ Իհարկե, հսկայական պոտենցիալ ունենք, որը դեռևս օգտագործված չի, համաձայն։ Շնորհակալ եմ։ Նախ եւ առաջ ուրախ եմ հանդիպման համար, որովհետեւ դուք ամենավատ վիճակում գտնվող սեկտորներից մեկն եք, եւ դա իրականություն է։ Ձեր ոլորտը լինելու է շատ զգայուն երկարաժամկետ, եւ իհարկե աշխարհը նորից են մարդիկ հայտնաբերելու։ Ոնց որ կար աշխարհ, հիմա կա նոր աշխարհ, եւ այդ նոր աշխարհում նորից նոր մրցակցություն է լինելը։ Ուրեմն նորից պետք է հայկական բրենդը, հայկական մարքեթինգ արվի, հայկական լեգենդը ստեղծվի։ Մենք մեր բրենդինգով երբեք չենք զբաղվել, եւ հիմա դրա կարիքը կա։ Ձեզ տեղեկացնեմ, որ անցյալ տարի, երբ որ ես Ժնևում էի եւ Յուկտադի հետ հանդիպում էի Միացյալ Ազգերի կազմակերպության, գիտեք, որը զբաղվում է առևտրով եւ այլն, եւ իրենց խնդրեցի, որպեսզի մեզ համար ծրի արեցին հետազոտություն ներդրումային ծրագիր, ինչ պետք է արնի Հայաստանը, որ ներդրում կա։ Եվ իրենք արեցին։ Հիմա COVID-ի պատճառով մեր ինստիտուտը համատեղ իրանց հետ արեցինք մի հատ համատեղ քայլ, ասացին COVID-ից հետո որոնք են այդ կարևորագույն քայլերը, որ մենք պետք է անենք Հայաստանում։ Կան շատ բարձ մտքեր։ Եվ դա լավ է, նրանով որ ասենք մի ՄԱԿ-ի հսկա ինստիտուտը, եւ մենք նույն մտքերն ունենք, եւ ինչա պետք անել։ Եվ մտքերը բարձ ասեմ, որ Հայաստանը այսօր պետք է ուշադրություն դարձնի շատ գյուղատնտեսությանը, որը կապված է մթերքի անվտանգության հետ։ Երկրորդը բնական է, էլեկտրոնային կառավարում, COVID, էլեկտրոնային կառավարում, էլեկտրոնային կրթություն, լաբորատորիայի կրթություն տանել հեռավոր գյուղերին, էլեկտրոնային առողջապահություն։ Բայց կա նաև մի քիչ այդ արագ գործնեության աշխատանքային խումբ։ Ինչի արագ, որովհետև այսօրվա պահն է այդպես պահանջում, որովհետև եթե մենք ուշանանք, սպասենք, հույս ունենանք, ուշացած կլինենք։ Պետք է արագ ստեղծվի։ Դա ի՞նչ է նշանակում, դա պետք է անպայման կառավարությունը, պետությունը դրան աջակցի, պետք է լինի մեծ միջազգային որակ ունեցող կառույց, գործակալություն, որը պետք է ներկայացնի Հայաստանը, պետք է որոշակի ուղղություններով մարքեթինգը արվի, եւ այդ մարքեթինգի մի մասը կլինի նաեւ տուրիզմը, եւ տուրիզմը սովորական, եւ տուրիզմը, այսպես ասած, հայկական։ Ուզում ենք մարդիկ կապվեն սրա հետ, ուզում են մարդիկ ներդնեն այդտեղ, ուզում ենք այդ մարդիկ կարողանան գան այդտեղ գյուղում տուն գնեն, ֆինանսավորեն, ուզում ենք մարդիկ գան ձեր ընկերությունների մեջ ներդրումներ անեն։ Հետևաբար մարքեթինգի իմաստով պետք ունենք հստակ գործակալության, որ պետք է աշխատի դրսում։ Սա գաղափարը, եւ գաղափարը, որ կիսում ենք նույն ՄԱԿ-ի հետ։ Ձեր կլիենտուրան պիտի փոխվի, ներքին շուկան պիտի դառնա, սա մի ուրիշ ուղղություն է։ Երկու տարի է խոսում եմ Գյումրիի մասին։ Երեք անգամ մեծացել է այցելուներին։ Մենք անում ենք քայլեր, որոնք ինքնանպատակ չեն, ձեզ համար չեն, բայց այսօր դարձել են նաեւ ձեզ համար։ Մենք ծրագրում ենք հայտարարություն անել, որ մյուս տարի լինելու է Ստարմուզ 6-ը։ Ստարմուզը դա միջազգային ֆեստիվալ է գիտության, աստղագիտության եւ այլն, որի պատվո հյուրն է ես անցյալ տարի հենց Նյու Ցյուրիխում։ Ուրեմն արտասահմանյան տուրիստների թիվը Ստարմուզին 6000 մարդ էր Ցյուրիխում։ Խոսքը գնում է նրա մասին, որ աշխարհը շատ ռոք երաժիշտներ են գալու, 15 Նոբելյան մրցանակակիր գիտնականներ, եւ լինելու է Հայաստանյանը գիտության, աստղագիտության, երաժշտության եւ նաեւ արհեստական բանականության։ Ես մեծ ընկերություն եմ բերել։ Եթե ամեն ինչ նորմալ լինի, ես ակնկալում եմ, որ 6000-ից ավելի շատ մարդ էր գալու, որտեղ հետաքրությունը շատ մեծ է։ Հայաստանը ցուցադրելու շատ բան։ Եթե նույնիսկ այսօր ոչ թե 6000 գան, այլ 3000-ը, դա հասկական աջակցություն է լինելու ձեզ։ Որտեւ եթե մյուս տարի մեկ շաբաթ 3000 մարդ գա այցելու եւ դրանից հետո շարունակվի, դա արդեն աջակցություն է։ Հետևաբար այն կոնֆերանսները, որ մենք ծրագրում էինք այս տարի անենք, փոխեցինք մյուս տարի, որտեւ այս տարի ռեալ չի։ Ունենք մենք նահագական Summit of Minds, շատ հիմա պոպուլյար է դարել, 300 հոգանոց է Դիլիջանում, բայց հիմա 6-700 հոգի արդեն գրվել են այս պայմաններում։ Դա էլ event-ներ է, որոնք կարող են ձեզ տուրիզմի աջակցեն, որտեվ այդ 300 հոգի, 500 հոգի գալիս են, շատերը ընտանիքով, հայտնաբերում են Հայաստանը, կապեր են հաստատում եւ այլն եւ այլն։ Եվ օրինակ այդ առիթով էլեմենտար բան է, որ Շամոնի քաղաքը, որ շատ տուրիստական, Մոնբլանի տակը, տուրիստական Դաուկշելու քաղաքը, դա ես կազմակերպեցի, որ հիմա Դիլիջանի հետ դառնան քույր քաղաքներ։ Այսինքն նույն այդ Շամոնիում, որ ամեն տարի է տասնյակ-տասնյակ հազարներով տուրիստ է գալիս, կարո՞ղ ես հայկական ռեկլամանես Դիլիջանի, մարդկանց բերես եւ այլն։
Եմյուսը կոնֆերանսը, որ ունենք, լինելու է այս պահին հոկտեմբերին այս տարի, եթե չհետաձգվի, որասիս հետ Չինաստան կոնֆերանսն է։ Ուրեմն չինական մեծ ընկերություններ, 30 ամենամեծ ընկերություններին հրավիրում եմ Հայաստան չինական կոնֆերանսի, կամ մեկ ուրիշ նախաձեռնություն, որը կոչվում է Հայ Պարկ։ Հայ Պարկը պետք է լինի մեր պատմության, եղեռնի ճանաչման այգի, համազգային այգի։ Եվ հայտարարելուց հետո հսկայական հետաքրքրություն կա։ Ես ինչ եմ արեմ սա ասում։ Ինքը որպես այգի հասկան, պարզ է, որ այս պրոյեկտը շատ մեծ պրոյեկտ է, բայց մեծ քանակությամբ մարդկանց է ներգրավելու։ Եվ հայ, եւ ոչ հայ։ Այսպիսի պրոյեկտներից յուրաքանչյուր նույնպես տուրիստական իմաստ ունի։ Պետք է ցույց տաս, որ այս ժողովուրդն ես, որ հիշողություն ունի, ամուր ես, հաղթող ժողովուրդ ես, եւ հսկա այգի ունես, հիշատակի այգի, որ ցույց է տալիս, որ փոքր պետությունը հսկա ազգը աշխարհում է։ Սրանք բոլորը նաև տուրիստական էլեմենտ ունեն։ Եթե ես սկսում եմ սա աշխատացնել, շատ մարդիկ են գալու, իրենց այդ մարդիկ են վերում, այսինքն ինձ համար այգին ինքնանպատակ չի, համազգային շարժում ստեղծելն է նպատակ։ Շնորհակալ եմ։ Հանդիպումը շատ պոզիտիվ էր և շատ առանցքային էր, կուզեինք, որ շատ ավելի շուտ այս քայլին դիմենք և ավելի շուտ հանդիպենք։ Գնահատականը շատ բարձր է այն առումով, որ մենք բարձրաձայնեցինք մեր խնդիրները, մենք եւ մեզ լսեցին եւ ի պատասխան դրան փորձեցին աջակցություն ցուցաբերել, ասելով, որ կետերում ենք մենք սխալվում, որ կետերում ենք մենք ճիշտ ուղություն բռնել եւ ոնց կարելի է այդ ուղությունը փոխել, որպեսզի հասնենք մեր նպատակին։ Այսօր զբոսաշրջության ոլորտի մասին էինք խոսում, ներգնա զբոսաշրջության ոլորտի մասին։ Պետք է նշեմ, որ դա ամենատուժած ոլորտն է Հայաստանի Հանրապետությունում, ինչպես նաեւ ամբողջ աշխարհում, և մենք որպես մասնավոր հատված փորձում ենք գտնենք որոշակի լուծումներ, որպեսզի կարողանանք պահել մասնավոր հատվածին, որպեսզի նրանք կարողանան որոշակի ժամանակ գոյատևել, մինչև կտեսնենք նորից առաջին զբոսաշրջիկներին։ Մենք կարող եմ ասել, որ հանդիպման ընթացքում մենք լսեցինք որոշակի բաներ, որոնց մասին նախկինում չէինք մտածել, և միանշանակ ընդգրկենք մեր ծրագրերի մեջ, և այս առաջին հանդիպումներ մենք շատ մեծ հույսեր ունենք, որ ունենալով Հայաստանի Հանրապետության նախագահին որպես մեր ոլորտի դեսպան, կարողանանք որոշակի խնդիրների լուծումներ ստանալ և նայել Հայաստանի ճանաչելիությունը արդեն ավելի լավ առումով որպես նոր զբոսաշրջությանը պատրաստ երկիր կարողանանք նաև միջազգային աշխարհին ներկայացնել։ Նախ եւ առաջ կուզեմ ասեմ, որ իրոք շնորհակալ ենք այս հանդիպումը կազմակերպելու համար, որի ընթացքում վերհանեցինք ինդուստրիայում եղած խնդիրները։ Ճշմարտությունը, իրականությունը, որ տուրիստական ոլորտը, հյուրանոցներ, տուրիստական կազմակերպություններ այս կովիդի պատճառով ամենատուժած ոլորտներն են։ Եվ անհրաժեշտություն կա անհապաղ միջոցառումներ ձեռնարկելու, ուղղակի ինդուստրիան փրկելու համար։ Կոմպլեքս տարբեր խնդիրներ քննարկեցինք, թե հարկային հնարավորություններ, եթե այդպեսին ստեղծվեն, տարբեր սուբսիդավորման, ֆինանսավորման, մի խոսքով բավական լայն շրջանակներում զրուցեցինք, ինչպես նաև ուժեղացնելու Հայաստանի ներկայացվածությունը միջազգային շուկայում, և հավատացեք, սա կարճաժամկետ և նույնիսկ միջնաժամկետ իրավիճակ չէ, սա երկարաժամկետ և լավ պլանավորված լուծումներ պահանջող իրավիճակ է։